Շատ խնդալու բոմբ Կիքս վերջին զանգի 221-րդ սերիայից Կիքսը ուղարկել է Հենրի Քոչարյան 2011 անունով բաժանորդը իմ Instagram-ին, սա ծո բլոգ է Instagram-ս, դու ե կդի, դու է ղրկե, համեք բաժանորդագրվի իմ էջին, ժողս, երբ որ կսեմ մանր կիքսեր մի ղրկեք, լավ կիքսեր են պետք։ Այ, ըսիկ շատ ուժեղ լավ կիքս է։ Մի հատ էլ նայեք, բերեք ֆրցնեմ կամերան, ուրեմն ստեղ չգիտեմ ինչ տեղի ունեցած կեղնի, սոսը ինչ որ բարկացած դուս կուկա սենյակից ու մեկ էլ մե պահամ կտեսնինք որ ինչ, մի վայրկյանում ուշադիր, ուրվական կա սենյակ, նայեք։ Ո՞վ ես դու, ապ ջան։ Հեռախոսը առանց, չգիտեմ, երևի ծո բլոգը կնայ։ Նայեք, ու այնքան արագ մի կադրից դուրս կու գա։ Օպինկը արդեն չկա, ուրվական էր, ջոգի կաշկերից երևացել է, մի հատ էլ շատ լավն է։ Գնաց սոսը կադրից դուրս եկավ ու հենց իր հետևից այդտեղ են հեռախոսի մեջ բան կքշփորե։ Դո կտուրը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծո բլոգ Instagram-ին, ու մեկ էլ կուզեմ ձեզի ասեմ, որ մտեք անպայման իմ YouTube ալիք, Սայաթ Հարությունյանի YouTube կանալը, որովհետև Աբյանան թազա երգ ունի Սուրբ Սարգիս անունով, շատ կայֆոտ, սիրային, գժական, պարային, դու չգիտեմ, սպես բոմբ երգ է, в общем, մտեք, գրեք Սայաթ Հարությունյան, մտեք իմ ալիքս, Աբյանը, Սուրբ Սարգիս երգը մանեկեք, որ իթե սա խառնի իրար, в общем, անպայման կնայեք այս կլիպը։